Բարձրագույն կրթությունով գնա աշխատի, հետո մագիստրոսական կրթության համար գնա դրսում սովորի։ Այսինքն մենք այս հոգեբանությունից էլ պետքա դուրս գանք, չէ՞։ Մենք ասում ենք բուհում սովորել, պատկերացնում ենք 18 տարեկան։ Ստեղ ֆունդամենտալ պրոբլեմ կա, չէ՞, մենք այս ծրագրով պատկերացնում ենք 22 տարեկան, 24, 27, 30, 45, հա, որ մարդը իրական տնտեսության մեջ, թե չէ ասում եմ, թե չէ էս էլ լինելու է բանից, արտագաղթի եւ բանակից ազատվելու այդ մեխանիզմ։ Կարող է սրա համար մարդիկ գործարան բացեն, որ ֆաբրիկա звёзд։ Համեցեք։ Դեմ չեմ, բայց երիտասարդության մասին սկսում ենք մոռանալ, որովհետև նորմալ ադեկվատ ձեռնարկությունը շատ հավանական է, որ տաղանդավոր երիտասարդ վերցնի ու ուղարկի սովորելու, որովհետև ինքը շուկայում չի գտնելու AI-ի մասնագետ ու իր կոլեկտիվում էլ ոնց որ մենք ասում ենք, չի գտնելու, ինքը պիտի հնարավորություն ունենա այդ մարդու մեջ ներդրում անի, որպեսզի կարողանա այդ մասնագետին ստեղծի։ Մենք այդ հոսքը կսահմանափակենք, եթե լրացուցիչ կարգավորում անենք, որ չէ պիտի իր մոտ աշխատի։ Ես ճիշտն ասած, պարոն վարչապետ, ես չեմ կարծում, որ մեր մոտ աշխատանքի տևողությունը, որ մինչ օրս ծախսել է, կամ 2-3 տարվա աշխատողը խիստ վերապրոֆիլավորման կարիք չունի։ Ես չեմ էլ կարծում, որ մենք միարժեք կարող ենք գնահատենք, որ դա ակտիվ է, որը պիտի զարգացնել։ Այսօրվա աշխարհում ընդհակառակը, ես կարծում եմ, մարդուն զրոյից պիտի կրթել։ Եթե մենք այդ կարգավորումը դնենք, այդ հնարավորությունը կվերանա։ Պարոն Գրիգորյան, դեմ չեմ, բայց մենք մեր պրակտիկան չենք կարող շրջանցել։ Հիմա եթե Լույս հիմնադրամով գնացածների 80%-ը չի եկել, Իմ քայլը հիմնադրամով գնացածների 40%-ը հետ չի եկել։ Մենք, ես միանշանակ համոզված եմ։ Կներեք, էլի, եկեք գնանք գույքագրենք մեր լավ կանխավարկածով արած մեր ծրագրերը։ Եկեք գնանք միկրոբիզնեսից սկսած, մի հատ գույքագրենք, տենանք ինչ ա դառել։ Մենք ինչ ենք արել, ուզեցել ենք մարդկանց լավություն անենք, որ լավ պայմաններում աշխատեն եւ պետությանը ներդրում անեն, միլիարդանոց, նու, չափազանցնում եմ, բայց որ արժի ծավալը չափազանցության, կտրտել 25 կտոր են դարձրել, որ իրանք ելնեն միկրոբիզնես։ Մենք չենք կարող այս պրակտիկա։ Ես չեմ հիշում, որ սենց բանով, տենց ժպիտով ոգևորված մեր արած որևէ ծրագիր իր նպատակին ծառայի։ Ցեցը գցում եմ մեջ, հենց առաջ, հենց էս դալիճից դուրս ա գալիս, ցեցը ընկնում ու սկսում են քրքրել։ Ես համաձայն չեմ այդ տրամաբանությանը։ Համաձայն չեմ։ Ոչ, թող ներդրում են անում, թող երկարաժամկետ ներդրում անեն։ Ես համաձայն չեմ, որ մի հատ էլ բանից արտագաղթի ֆինանսավորման մի հատ էլ լրացուցիչ մեխանիզմ մենք ստեղծենք։